Միասին հասարակական քաղաքական շարժումը, որ ի դեպ առաջադրել է Ղազարյանի տեխնացությունը օմբուդսմենի պաշտոնում եւ նրանց հորդորով է ընդդիմություն առաջադրել Ղազարյանին, այսօր հանդրահավաք է հրավիրում ազգային ժողովի դիմաց Բաղրամյան պողոտայում ժամը 4-ին։ Զոհված ինծառայող Հայկ Մելիքյանի մայրը, Նաիրա Մելիքյանը, նախորդին հայտարարել է, որ օրակարգում երկու հարց է լինելու՝ Արցախի ճանաչում եւ օրվա իշխանությունների հերացում։ Հայլուրի նկարահանող խումբը այնտեղ կլինի, մեր հաջորդ թողարկումներում կպատմենք մանրամասները։